Թող մեզ ոչ մեկ չասի, հա, այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետք այն էլ բանակցում ենք։ Ակնհայտ է, որ այս իշխանությունները շահանակում են իրենց, ինչ ուզում են կետել բանակցում են քաղաքականությունը։ Ինչ է այն փաստաթղթի ներսում, որի վրա խաղաղություն է գրված։ Ընդդիմադիրները, որ Փաշինյանի որոշումով այլևս հնարավորություն չունեն ծանոթանալու Բաքվի հետ քննարկվող փաստաթղթի բովանդակությանը, պնդում են. Վարչապետը կետ առ կետ պետք է բացի ու ներկայացնի հանրությանը, ինչ է բանակցում Ալիևի հետ։ Իրենց ոչ բանակցությունները, ոչ բանակցային գործընթացը բերեց Արցախի շուրջ բանակցությունների վիժեցմանը, պատերազմի։ Հիմա էլ իրենք են խոստովանում, որ պատերազմը կարող է վաղնել սկսել։ Բաքուն ամեն օր նոր պահանջներ է օրակարգ բերում։ Երևանը հլու հնազանդ լսում ու փորձում կատարել։ Ընդդիմադիրները տեղի ունեցողը բանակցություն չեն համարում։ Շատ հնարավոր է, որ Փաշինյանը ինչ-որ պարտավորություններ է ստանձնել, եւ հիմա Բաքուն գալիս է պարտավորությունների հետևից։ Ինչ է ասում Ալիևը, իշխանական պատգամավորները պնդում են իրենց հետաքրքիր չէ։ Ընդդիմությանը մեղադրում են ադրբեջանական պահանջներին հղում անելու, այսպիսով Բաքվի խոսույթ նորակարգ բերելու համար։ Այլևս հղում չանեք, Ադրբեջանի նախագահի այս կամ այն հայտարարությունների վրա չհիմնավորված, ոչ լեգիտիմ, եւ չգաք մեզ փորձեք գցեք այն մի իրավիճակի մեջ, երբ որ մենք ունենում ենք խոսակցություն, որը բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ չի բխում Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Հարց տվեք, ինչ է անում Հայաստանի Հանրապետությունը, ինչ պետք է անենք խաղաղության հաստելու համար, ինչ ենք անում դրա համար, այդ հարցերը տվեք, գանք պատասխանենք։ Իսկ խաղաղության պայմանագիրը, որին այդքան ձգտում է հայկական կողմը, կապելու է արդյոք Բաքվի ձեռքերն ու երաշխավորելու է իրական խաղաղություն։ Քաղաքացիական պայմանագրի քարտուղարը չունի այս հարցի պատասխանը, որդորում է ներկայի վրա կենտրոնանալ։ Դուք վստահ եք, որ Ռուսաստանը որպես Ուկրաինայի անվտանգության երաշխավոր կհարձակվի Ուկրաինայի վրա կամ չի հարձակվի։ Հարցեր եք տալիս, որոնց պատասխանը մոլորակի վրա որևէ մեկը չունի։ Մենք ապրում ենք ամեն օր վերափոխվող աշխարհակահական զարգացումների փուլում։ Մենք անում ենք ամեն բան, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի խաղաղ իր տարածաշրջանում։ Համենայն դեպս Ադրբեջանը սպառազինության մեծածավալ գնումներ է անում, ասում է Տիգրան Աբրահամյանը։ Ինչը շատ ավելի անկանխատեսել է դարձնում ադրբեջանական վտանգավորությունը, հատկապես այն պարագայում, երբ որ Ադրբեջանը մշտապես հայտարարել է եւ հայտարարում է ամենաբարձր մակարդակով, որ ուժի կիրառման հարցը շարունակում է մնալ իր օրակարգում։ Բնականաբար անվտանգության տեսանկյունից Հայաստանը շատ մեծ անելիքներ ունի, հատկապես 44-օրյա պատերազմից հետո առաջինը ենթադրում է դա եղած կորուստների վերականգնում, զինված ուժերում լուրջ բարեփոխումների իրականացում։ Փաշինյանն ասում է, 44-օրյա պայմանավորված պատերազմը Հայաստանի պետականությունը ոչնչացնելու համար էր։ Այս եզրահանգմանն է եկել, քանի որ ունի ահռելի ինֆորմացիա, այնքան որ նույնիսկ իրավապահները չունեն դրա կեսը։ Արդյոք սա հիմք չէ վարչապետին հարցաքննության կանչելու նոր հանգամանքներ պարզելու։ Էպիկենտրոնը հետաքրքրվում է իշխանական պատգամավորներից։ Հայաստանի Հանրապետության վարչապետը, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, պատերազմի ժամանակ գերագույն գլխավոր հրամանատար, տիրապետում է բազմաթիվ ինֆորմացիաների, որոնց մի մասը կարող են դառնալ քրեական գործեր, որոնց մի մասն են կարող են չդառնալ քրեական գործեր, բայց պարունակեն բազմաթիվ խնդիրներ, որոնք ընդհանուր պատկերի մեջ թույլ են տալիս մեզ գալ նման եզրահանգումների։ Քրեաիրավականից զատ քաղաքական եզրահանգումներ են արվել իշխանության ներսում, բացատրում է Արթուր Հովանիսյանը, ասում է Փաշինյանի պնդումը խնդրի հենց քաղաքական բովանդակության մասին է։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։